Շնորհակալ եմ ընթարացման համար, հարգելի նախագահողներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, այսօր ձեզ եմ ներկայացնում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության, տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման բլոկը, հատվածը, գիտեք, որ արդեն առիթ ունեցել եմ ներկայացնելու մեր նախարարության մնացյալ ուղությունները, և այսօր կխոսեմ միայն տարածքային կառավարումից և տեղական ինքնակառավարումից. Հարգելի գործընկերներ, հաշվետու ժամանակահատվածում տարածքային զարգացման ծրագրի շրջանակներում օգտագործվել է նախատեսված միջոցների 90.3%-ը, որը կազմել է 60.3 միլիարդ դրամ։ Շեղումը հիմնականում պայմանավորված է ենթակառուցվածքների զարգացման նպատակով Հայաստանի Հանրապետության մարզերին սուբվենցիաների տրամադրման և Եվրոպական միության աջակցությամբ իրականացվող Հայաստանի տարածքային զարգացման դրամաշնորային ծրագրերի կատարողականով 2019 թվականին ենթակառուցվածքների զարգացման նպատակով օգտագործվել է Հայաստանի Հանրապետության մարզերին հատկացված սուբվենցիաների 65.9%-ը, 64 միլիարդ դրամ, և միջոցառման շրջանակներում 2019 թվականին նախատեսված 259 համայնքից փաստացի սուբվենցիա է ստացել 248 համայնք։ Եղանակային պատճառներով է պայմանավորված չավարտված և առկա շինարարական թերությունների վերահսման համար շուրջ թվով 148 սուբվենցիան ծրագրեր արկախվել են, և նրանց պայմանագրերի ժամկետները ավելացվել են մինչև 2020 թվականի օգոստոսի 1-ը, և այժմ այդ աշխատանքները ընթանում են։ Տարածքային զարգացման ծրագրի շրջանակներում Հայաստանի Հանրապետության 502 համայնքներին նախատեսված ֆինանսական աջակցությունը ֆինանսական համահարթեցման սկզբունքով համայնքներին տրամադրվել է 51.1 միլիարդ ընդհանուր դոտացիա։ Սահմանամերձ համայնքներին հաշվետու տարում տրամադրվել է 731.3 միլիոն դրամի պետական աջակցություն, կազմելով նախատեսված միջոցների 78.7%-ը, ինչը պայմանավորված է համայնքների կողմից գազի, էլեկտրաէներգիայի, ջրի սպառման ծավալներով։ Հաշվետու տարում շուրջ 4.9 միլիարդ դրամ պետական աջակցություն է տրամադրվել Գեղարքունիքի մարզի Արծվաշեն բնակավայրի վարչական ղեկավարի միլիոն ներողություն աշխատակազմի պահպանման ծախսերի համար և կազմել է ծրագրված ցուցանիշի 99.1%-ը։ Քաղաքային զարգացման ծրագրի ծախսերի 2019 թվականի կատարողականը կազմել է 67.3% կամ 19.4 միլիարդ դրամ։ Շեղումը պայմանավորված է տվյալ բնակավարում արտաքին աջակցությամբ իրականացվող վարկային և դրամաշնորային ծրագրերի կատարողականով։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի աջակցությամբ իրականացվող Գյումրու քաղաքային ճանապարհների վարկային և դրամաշնորային ծրագրերի և նույն ծրագրի տեխնիկական համագործակցության դրամաշնորային ծրագրի շրջանակներում օգտագործվել է համապատասխանաբար 902.7 միլիոն դրամ, նախատեսվածի 39.6%-ը, 470.1 միլիոն դրամ, նախատեսվածի 25.5%-ը և 130.3 միլիոն դրամ, նախատեսվածի 36.3%-ը։ Ծրագրի կատարողականը պայմանավորված է նրանով, որ համայնքային փողոցների հիմնանորոգման աշխատանքների իրականացման ընթացքում իհայտ են եկել բազմաթիվ խնդիրներ, մասնավորապես Գյումրիի քաղաքում կան բազմաթիվ ստորգետնյա, էլեկտրամատակարարման, ջրամատակարարման և այլ կոմունիկացիոն խնդիրներ, որոնք ցավոք որևէ տեղ արձանագրված չեն, և նախագծանախահաշվային աշխատանքներ կատարելիս դրանց մասին տեղեկատվություն պարզապես տանալ հնարավոր չէր։ Կարող եմ նշել, որ հիմնանորոգվել, կահավորվել և արդիականացվել է 12 կիլոմետր քաղաքային ճանապարհ և 1 հրապարակ իրենց հարակից մայթերով, փողոցային լուսավորության համակարգով, և Գյումրու պատմական միջուկը բավականին գեղեցկացել և արդիականացվել է։ Այս տարի ծրագիրը բնականաբար շարունակական է լինելու, և ակնկալիք ունենք, որ առկա շինարարական աշխատանքները առնվազն կրկնապատկվելու են։ 2019 թվականի ընթացքում 3.5 միլիարդ դրամ է օգտագործվել դպրոցների սեյսմիկ անվտանգության մակարդակի բարձրացման ծրագրի շրջանակներում, որը կազմել է ծրագրային ցուցանիշի 65.2%-ը։ Որպեսզի շատ ավելի պարզորոշ դառնա ծրագրի ընթացքը, այսինքն մեր ընթացիկ գործունեությունը նաև այս հատվածում, ուզում եմ նշել, որ
Այս պահին հայտարարված մրցույթներից զատ շուրջ 24 դպրոցների համար նախագծանախահաշվային աշխատանքներ արդեն իսկ պատվիրված են, մի մասը շուրջ 70%-ը կունենանք այս տարվա ընթացքում, մի մասը մինչև սեպտեմբեր, մի մասը մինչև տարեվերջ, ինչը ենթադրում է, որ արդեն 21 թվականին շատ ավելի լայն թափով այս ծրագրի շարունակականությունը կապահովենք. 2.8 միլիարդ դրամ է կազմել սոցիալական ներդրումների և տեղական զարգացման ծրագրի ծախսերը, ապահովելով 74.8% կատարողական։ Շեղումը հիմնականում պայմանավորված է համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող տարածքային զարգացման հիմնադրի ծրագրի շրջանակներում, Հայաստանի Հանրապետության տարածքներում ջրագծերի, առողջապահության, կրթության, մշակույթի, հատուկ խնամքի և այլ ենթակառուցվածքների կատարողականով։ 286.7 միլիոն դրամ օգտագործվել է համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող տարածքային զարգացման հիմնադրամի կառավարման նպատակով ծրագիրը, որը կազմել է 88.7%. ԱՄՆ ՄԶԳ աջակցությամբ իրականացվող տեղական ինքնակառավարման բարեփոխումների դրամաշնորհային ծրագրի շրջանակներում օգտագործվել է 427.6 միլիոն դրամ, ընդհանուր 69.7% կատարողականով։ Հարգելի գործընկերներ, շատ եմ կարևորում կոշտ թափոնների կառավարման ծրագրի իրականացումը, խոսքը վերաբերում է Կոտայք Կեղարքունիքի ծրագրին և Երևան քաղաքի ծրագրին, և հիմա մասնավորապես կխոսեմ Կոտայք Կեղարքունիքի ծրագրին մասին, մասնավորապես վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի աջակցությամբ իրականացվող ծրագրի մասին է խոսքը։ Դրամաշնորհային ծրագրի շրջանակներում հիմնականում խորհրդատվության համար օգտագործվել է 124.4 միլիոն դրամ, կամ նախատեսված միջոցների 54.3%-ը։ Որպեսզի շատ ավելի պարզորոշ լինի ընթացքը, նշեմ, որ այս փուլում արդեն իսկ մրցույթում ունենք հաղթող, գոնե նախնական որակավորման փուլը հաղթահարել է պարսկական Արիանա ընկերությունը, և հիմա COVID-ի հաղթահարումից հետո մենք այդտեղ կունենանք շինարական աշխատանքներ, բայց դրանք այս տարվա նախատեսված բյուջեով չեն, մենք փորձելու ենք մի փոքր առաջ ընկնել ծրագրից, բյուջեով նախատեսված են մի շարք գնումներ, որոնք վերաբերվելու են տեխնիկային, վերաբերելու են Կոտայքի և Գեղարքունիքի մի շարք քաղաքներում աղբակայանների տեղադրման համար։ 2019 թվականին 1.6 միլիարդ դրամ տրամադրվել է փախստականների ինտեգրման աջակցման ծրագրին, որը կատարվել է 99.7%-ով, ծրագրի շրջանակներում հատկացված միջոցների հիմնական մասը շուրջ 1.5 միլիարդ դրամ տրամադրվել է 88-ից 92 թվականներին Ադրբեջանից բռնագաղթած և Հայաստանի Հանրապետությունում ապաստանած փախստական 112 ընտանիքների բնակարանաապահովման համար։ Ուզում եմ նշել, որ նաև այս ծրագիրը շարունակական է լինելու, և արդեն 2020 թվականի պետական բյուջեով հատկացված են զգալի միջոցներ այս ծրագրի շարունակականությունը ապահովելու համար։ Հարգելի գործընկերներ, ես այսքանով թերևս ամփոփեմ իմ խոսքը, ուրախ կլինեմ պատասխանել ձեր հարցերին։ Շնորհակալ եմ։